Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի դեկտեմբերի 2-ի N1698-ին որոշմամբ ի թիվս այլոց երաշխիքներ են սահմանված նաև հոգեկան և մտավոր խնդիրներ ունեցող անձանց հետ աշխատող մասնագետների համար։ Հաշվի առնելով այս երաշխիքների հետ կապված առանձնահատկությունները։ Միասնական մոտեցում ցուցաբերելու տեսանկյունից այս ցանկում պետք է ներառվեն բոլոր այն պաշտոններն ու մասնագիտությունները, որոնք նույնպես կատարում են նմանատիպ աշխատանք, անկախ այն հանգամանքից, այդ աշխատանքն իրականացվում է պետական հաստատությունում, մասնավոր թե պետության կողմից պատվիրակված ծառայությունների շրջանակներում։ Ելնելով այն հանգամանքից, որ նախարարության քաղաքականությունն ուղղված է ապա ինստիտուցիոնալացմանը, երեխաների և երիտասարդների մուտքը հատուկ շուրջօրյա հաստատություններ կանխարգելելու առումով առանձնահատուկ դեր են ստանձնում համայնքային ծառայությունները։ Մինչդեռ մտավոր և հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց համար առկա ծառայությունների և մասնագետների պակասը, ինչպես նաև աշխատավարձերի անհրաապույր լինելը, ռիսկ են հանդիսանում ծառայությունների առկայության համար։ Ուստի այս նախագծի նպատակն է ապահովել բացառապես մտավոր և հոգեկան խնդիրներ, այդ թվում աուտիզմ ունեցող անձանց, խնամքի և սոցիալական վերականգնողական ծառայություններ մատուցող կազմակերպություններում մասնագիտացված աշխատանք կամ խնամքի իրականացնողներին աշխատավարձի հավելում վճարելու իրավական հիմքերը։ Խնդրում եմ հաստատել։ Այստեղ խոսքը 30% հունվարի 1-ից հավելում վճարելու մասին է, այսինքն փաստացի աշխատավարձերի 30%-ով բարձրացնելու մասին է խոսքը։ Հիմա եկեք հասկանանք ում մասին է խոսքը, կոնկրետ որ կազմակերպություններում աշխատող որ մարդկանց մասին է խոսքը։ Պարոն վարչապետ, խոսքը այն կազմակերպությունների մասին է, որոնք պետական պատվիրակմամբ մատուցում են ծառայություններ, օրինակ հասարակական կազմակերպությունները, այդպիսիք են, կան նաև աշխատանք և սոցիալական հարցերի նախարարության հետ համագործակցող կազմակերպությունների ցանկում, աուտիզմ հիմնադրամն է, օրինակ փրկություն, հասարակական կազմակերպությունը և այն այլ կազմակերպություններ, որոնք բացառապես այս խմբի համար են մատուցում ծառայություններ, քանի որ տվյալ հավելումը, հավելավճարը գործում է պետական հաստատությունների դեպքում, այսինքն մեր ենթակայությամբ գործող հաստատությունների այս մասնագետները, խոսքը մասնավորապես սոցիալական, մանկավարժ, դաստիարակ, էրգոթերապևտ, պիեստ, հատուկ մանկավարժ և այլ մասնագետների մասին է, մենք նպատակ ունենք այս մոտեցումը դարձնել ընդհանուր և անկախ այն հանգամանքից մարդապետական հաստատությունում է աշխատում մասնավոր թե այլ, եթե այս խմբի հետ է աշխատում բացառապես, պետք է նաև հավելում ունենա, որովհետև սա շատ պահանջված մասնագիտություն է և այս մարդիկ շատ խոցելի են համայնքային ծառայություններից օգտվելու առումով և նրանք շատ ավելի մեկուսացած են հատուկ հաստատություններում և ուստի, եթե մենք ուզում ենք նպաստել ապա ինստիտուցիոնալացմանը, որպեսզի նրանք չմեկուսացվեն, մենք պիտի նաև խրախուսենք այս մասնագետների աշխատանքը։ Այսին խոսքը նրա մասին է, որ մենք խոսում ենք, որ մենք շատ ծառայություններ արտապատվիրակում ենք, այսինքն հասարակական կազմակերպությունների հետ ենք աշխատում, և հիմա, որ այդտեղ աշխատող, այդ ծրագրերի շրջանակում աշխատող անձինք ստանան համարժեք վարձատրություն, ինչ պետական հաստատություններում աշխատող մարդիկ։ Հիմա այս որոշմամբ մենք մոտավորապես քանի մարդու է վերաբերվելու այս որոշումը։ Այս որոշմամբ մենք մեր ուրեմն ծառայությունների շրջանակում ունենք բյուջե մոտավորապես 19 միլիոն դրամի մասին է խոսքը, որովհետև մենք հաշվարկենք կարողացել կատարել միայն մեր հետ համագործակցող կազմակերպությունների դեպքում և այն արդեն նախատեսել ենք 20 թվականի բյուջեում, այսինքն այն կազմակերպությունները, որոնք բացառապես այսպիսի ծառայություններ, այս խմբի համար ծառայություններ կմատուցեն մեր կողմից պատվիրակված ուրեմն ծառայությունների դեպքում կստանան այս հավելումները, բայց թե որքան է նրանց թիվը այլ կազմակերպություններում, մենք այս պահին չգիտենք։ Մոտավոր հաշվարկ չունենք, թե ինչքան մարդու աշխատավարձ ենք բարձրացնում։ Պարոն վարչապետ, քանի որ գումարը հիմնականում ուղված է ծառայություններին, որովհետև աշխատանքը կարող է լինել օրինակ կես դրույք, մեկ դրույք, այսինքն իրենք ավելի ազատ են դա տնօրինելու, սա պարզապես իրավական հիմքեր են, որպեսզի մարդը այդ հավելումից ավելի ծածր չստանա, բայց
քան որ կազմակերպությունները նաև իրենք ճկ ունեն, մենք հիմնականում իրավական հիմքերն ենք ստեղծում, բայց հաշվի չէ, բայց այստեղ հարցի ցակում, այստեղ նաև մենք ինչ որ պետական բյուջեից 249 միլիոն դրամի հատկացում է նախատեսվում հավելյալ, եթե մենք չգիտենք քանի մարդու է վերաբերում, այս թիվը ո՞նց ենք հաշվում։ Չէ, մենք գիտենք մեր պատվիրակված ծառայությունների դեպքում, բայց հիմա քան որ այդ կազմակերպությունները շատ են, ընդհանուր կազմակերպությունների թիվը ոչ միայն էս, առանձին էս թիվը շատ լավ, բայց որ պարզվի էս 249 միլիոնը չի հերիքում, ի՞նչ ենք անում։ Հերիքում է այն իմաստով, որ նախ պետական ենթակայությամբ գործող կազմակերպությունների դեպքում արդեն հաշվարկված է, կրթության կամ այլ մյուս նախարարությունների դեպքում դա ավելին է, քան այս նվազագույնը, այսինքն մեր պատվիրակված ծառայությունների մասով հաշվարկված է, դա կա հստակ։ Շատ պարզ է, ձեր մասով հաշվարկված է, բայց որոշումը վերաբերվում է մյուսներին, բոլորին, ճիշտ է։ Եվ հիմա քանի որ այստեղ որոշումը ոչ թե մենք ֆինանսական որոշումն ենք կայացնում, այլ կայացնում ենք իրավական հիմքերը ձևավորելու հետ կապված հարցը, հետագա քննարկումների արդյունքում պետք է շատ հստակ հաշվարկ լինի, այսինքն որ մենք հիմա քանի մարդու հետ գործ ունենք, որ հետագայում չստացվի, որ մենք որոշում կայացրինք և այս պահին պետական կառույցների հետ քննարկված է, այսինքն դա նկատի ունեցել ենք, բոլորը վստահեցնում են, որ իրենց բյուջեում հաշվարկված է, ինչ վերաբերում է մյուս կազմակերպություններին, այո, ճիշտ եք, սա իրավական հիմքերն է ստեղծում, բայց որպեսզի իրենք նաև հետագայում քայլեր ձեռնարկեն ըստ այս հիմքերի կազմակերպության։ Չէ, սա մեր վիճակագրության համար էլ կարևոր, որ մենք իմանանք ինչքան մարդու աշխատավարձ ենք բարձրացրել, դա շատ կարևոր է, տենց ուղղակի փողը տալ ասել աշխատավարձ բարձրացրեք, ճիշտ չի, պետք է կոնկրետ շատ լավ նախ կանխատեսելիություն պետք է լինի և երկրորդը հաշվետվողականություն պետք է լինի, այնպես որ այս հարցը շատ արագ ճշտեք և ինձ ասեք, թե կոնկրետ մարդկանց թիվ և նաև ըստ բաշխվածության կազմակերպությունների։ Եվ սովորաբար նման դեպքերում պետք է նախապես անել այդ աշխատանքը, որ հետագային չմնա։ Շատ լավ, այլ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունվում է։